Իմ պահանջը էլ է վարչապետի հետ ամսի 27-ին, որ այս 6 տարի ոչ մի իրականություն, ոչ մի բան հետաքննություն չեն անում մեր երեխեքին պարզելու համար։ Ես իրան ասեցի, դու պարզի 10 օր ժամանակ եմ տալում, իմ երեխեն ուր է։ Ես արդեն 15 օր եմ ձերա, ոչ մի պատասխան, ու ոչ մեկն էլ չի զբաղված։ Հիմա չգիտեմ, ինքը արդեն քարոզ արշավով է, ինչա, բան չի, բայց ես իրան ասեցի, որ 10 օր հետո ես գալու եմ այստեղ կառավարության դեմ ես, պահանջեմ իմ որդուն, իմ որդին կենդանի է, դու պիտի բերես, ում հետ ես խորհրդակցեմ, որ երկրին է, ինչա, ես բաներ չասեմ։ Ինքը սաղցնողներին, ասա մեզի գրավոր ես ձեզի կտեղեկացնեմ։ Հիմա մինչև մի ոչ մի պատասխան, դրա համար ես իրան ասեցի, որ պետք է գամ կառավարության մոտ, պահանջեմ իմ երեխուն։ Ինձ հրավիրել էին քննչական կոմիտե, որոնք ասենք երեխու հարցերով քննություն են արել, բայց ոչ մի բան էլ չեն պարզել։ Հիմա նորից նույնը ասում է օֆիցերին բերեմ, նորից դու գաս հետս, նորից առերեսում անենք, փորձագետին, նորից փորձագետ։ Ասի դու ինչ ուզում ես արա արդեն, 6 տարի ինձ հրա ես ասում եմ, հələ դու նույնն եք։ Ոնց ուզում ես արա, ես իմ գործողությունն եմ անում, ես իմ երեխուն եմ ուզում։ Ու տենց ասել են թողը դուս էլ, ասի ինձ հետաքրքիր չի, դու ինչ կանես, ոնց կանես, ժամանակ ունես, կարաս բերես, ասես ազատ երեխեն ուրա։ Այդքան բան եմ պահանջել, էլ ուրիշ ընդ ոչ մի բանի համաձայն չեմ էլ, ինչ որ ասել համաձայն չեմ էլ, ասին դա սաղ կապիկություն է, պետք է բերես ժամանակ ձգես։ Ասին ինձ պետք չի, ինձ իմ երեխեն է պետք։ Քանի օր եք պատրաստվում շարունակել։ Ես ասել եմ, ինչքան ես ուժերս երիքանում եմ, այնքան ես պատրաստ եմ։ Հենց կռվի առաջի օրը, սեպտեմբերի 27-ին, 11 ասկես երեխուս հետ խոսացել ենք, էքսորը անունը էլ է ցուցակում զոհվածների։ Ձեմատ Աբազյանը էլի մի քիչ ասենք, ես ծնողներին հույս տալու էր, որ մտնի այդ ազնաժողովի մեջ շատ հնարավոր է երեխեքին բացահայտեն։ Բայց մինչև էլ բացահայտում չկա։ Ես ասեմ, իմաստը էր, որ Աբազյանին անեցի դուրս։